Eva Dent. Գեղեցիկ ժպիտը ձեր այցեքարտն է։ Երբ որ շրջապատում լսում էին, որ դուք ինձ հյուր եք լինելու, բոլորը զարմանում էին։ Ինչու՞։ Ըստ ձեզ ինչի՞։ Ես ուզում եմ ձեզ ինձ։ Չգիտեմ։ Իսկապես բոլորի մոտ զարմանք էր առաջանում, ես չհասկացա ինչի, միգուցե դուք կարողանաք ասեք ինչի։ Դժվար պատասխանեմ այդ հարցին։ Կամ ինձ չեն լավ ճանաչում, կամ ձեզ, կամ երկուսից միասին։ Փարաջանովի ծննդյան օրն եք ծնվել։ Ոչ միայն։ Ինչպես եք վերաբերվում Փարաջանովին։ Այդ օրը էլի մարդիկ են ծնվել հանրահայտ, բացի ինձանից։ Իսկ ձեր վերաբերմունքը առհասարակ Փարաջանովին։ Փարաջանովին ես բախտ եմ ունեցել շփվելու մոտիկից։ Մի անգամ էլ Վանաձորից այն ժամանակ իրովական էր, իրովականից Թբիլիսի ուղեկցել իմ ընկերների հետ նրան։ Գիտեք, երբեմն թվում է, թե մեծ արվեստագետները այսպես բոբոյ են, թե ինչ։ Կամ անհասանելի են։ Հա, շատ հասարակ մարդ էր, շատ հետաքրքիր զրուցընկեր էր։ Միայն թե ինչպես հատուկ է, որ շատ ու շատ մեծ արվեստագետների, իսկ ես բախտ եմ ունեցել, իսկապես դա համարում եմ բախտ, շատ մեծերի հետ շփվելու, սկսած մեր հանրահայտ գրողներից Շիրազ, Սևակ, Համոսայան, այլոք։ Ահա, ինչպես բոլորը, պետք էր ուշադիր լինել, որովհետև նա ամենահասարակ ձևով նախադասությունը կազմելուց սկսած, խոսքի թեմատիկան սկսելուց սկսած, ինչ որ պատմություն այնքան սիրուն է ներկայացնում, որ զգում ես սյուժե կա, կոնֆլիկտ կա, լուծում կա։ Բայց թողում կլինի։ Հա, առավյական, եթե նա խոսում է, սովորական մարդը դա չի ընկալում։ Եթե նայում ես, զգում ես, որ ես մարդը հզոր պաշար ունի իր մեջ։ Հզոր պաշար ունի։ Օրինակ մի անգամ Համոսայանը Վանաձորում ելույթ ունեցավ երիտասարդներին և մենք էլ ջահելներով։ Դա այնպիսի մի հանդիպում էր, որ երևի ուզեցել էին նաև դահլիճ լցնել, որ դատարկ տեղի, այսինքն պատահական մարդիկ էլ կային։ Հիմա Համոսահակիչն ասում է, գիտեք, ասում է, երկու օր այստեղ եմ, կիրովականում եմ, որ հետ դառնամ հիմի, իմ գրիչներ լե ինձնից երևի խռովել, իմ գրասեղանն էլ է խռովել, այսպես բան էր ասում, ինչ-որ մեկը փրկացրեց դահլիճ։ Պետք էր հասկանալ ընդհանեն։ Դա շատ վիրավորական էր, բոլորիս համար, ոչ միայն համար։ Չհասկացավ մարդը, թե ինչ ասեմ, բայց դա շատ սիրուն էր ասում։ Ձեր կյանքի պապիկը, որ հեքիաթ է պատմել, հետո դուք պոեմ եք սարքել դրանից, փոքր ժամանակ, 7 տարեկան, հա՞։ Այդ պապիկին հաճախ եք հիշում, ու արդյոք եթե պապիկը չլիներ, ձեր կյանքը այլ կերպ չէր լինի։ Նախ ասեմ, որ ես փորձել եմ գրել շատ, շատ փոքր հասակից։ Հիմա ես ինքս որից ներհայում եմ, ես 65 տարեկան եմ արդեն, փոքր չեմ, ուրեմն կգամ այդ պապիկին դեռ, ես հասկանում եմ ձեր հարցի ենթատեքստը դրա համար, ահա, ես հիշում եմ, որ երբ որ հոգնում էի խաղալուց դրսում, գալիս էի, պարկում էի թախտին, աչքերս փակում էի, մայրս գալիս էր ի վրա, ինչ որ ադյալ էր գցում, ասում էր դե քնի։ Ես էլ ասում էի, չեմ քնում, թող մի խանգարի, ես կինո երազ եմ տեսնում։ Հարցնան է, որ ես պարկում էի, սկսում էի երազել, բաներ էի ինձնից հնարում, այսինքն գրել ասելը ստեղծագործել։ Ես ուրեմն մտածում եմ, ես երեխան այն ժամանակվանից երևի ստեղծագործում էր, էլի, դա իմ սովորություն էր, ամեն օր ես պետք է քնելուց առաջ, կամ ցերեկով, երբ որ հոգնում էի, պարկեի, աչքերս կիսախում, պատկերներ կար, իհարկե այդ պատմությունների մեջ գլխավոր հերոսը ես էի։ Ինչ որ պատկերացնում էի, հա, այդ տարիքով, հա, հետագայում, երբ որ տարաճանած դարձա և մայրս էր ինձ սովորեցրեց տարերը, առաջի բանը, որ ես փորձում էի անել, նկարագրելն էր, գրելուց, նախ այնպես կուզենայի այդ երանությունը նորից ապրել, երբ որ բոլոր տարերն իմացա, ուսեցի կարդալ, դա մի հրաշք էր, այդ խազերը կարդում ես ու քու հետ խոսում են, բան են ասում, դու կարողանում ես, նա գնաց, եկավ տուն, մայրիկին ես ասավ, հայրիկին ասավ, այդ աղջկան սիրեց, չսիրեց, այսինքն դա ինչ հրաշքա, որ սիպտակ թղթի վրա կապույտ կամ սև սենց խազեր են, ծուր մուր բաներին, ու դու կարդում ես, այդպիսի մի հրաշք հեքիաթ ես հանդիպեցի, ու անհակ կարդում ես, շատ էի կարդում, և երբ որ
հասկացա, որ տարերը ոչ միայն այն բանի համար են, որտեղ դեռ դպրոց չի գերում, այլև կարող ես դրանով դու էլ գրել, ինչ-որ բան հնարել։ Ես առաջի բանը, որ սկսեցի գրել, դա էլի թույլ տվեք, այդպես ասել, թող ներվի, ստեղծագործել են։ Հետո մեր գյուղում հեքիաթասացներ կային, գաղթականներ են մեծ մասը, դա Սպիտակ շրջանի Ծաղկաբեր գյուղն է, նախկինում Ավդի բեկ, պապերս գաղթել են Մուշից, 1828 թվականների ժամանակ, և այդտեղ մարդիկ մինչև հիմա էլ բավական խոսքաշատ մարդիկ են, շատ, լավ ռաշպարներ են, լավ աշխատողներ են, լավ հայհոյողներ են, անենց հայհոյում են, մի հրաշ, մի խոսքով այդպիսի մի շատ խոսքաշեն գյուղ, պարնի գեղցիներն ասում են, երբ որ գիշերով մենք երկի ձան էինք լսում, գիտեինք, որ Ավդիբեկցի է գնում, երկելով գնում էին, շատ սիրում էին երկել, աշուղել են տվել, նույնիսկ այդ գյուղ աշուղել է, դե մի խոսքով։ Երբ որ ես գնացի գյուղ եւ այն տարիքում էի, պատան թե պետ արդեն փորձում էի գրել, պիոներ կանչում էի գրում եւ այլն, հեքիաթ պատմեցին ինձ, ես որոշեցի, որ հեքիաթը պետք է պոեմ դարձեմ, ու տենց գրեցի, պահում եմ իմ գրածը, իհարկե շատ պրիմիտիվ գրված։ Բայց առաջի գործը։ Չէ, մինչև այդ գրելու էի իհարկե, ես սիրում բաներ գրում, նորից եմ եկել, ես քո գիրքը ջերմ իմ կյանքի աղբյուր, դպրոցի մասին, հիշում եմ ինչ եմ, նորից պիտի լսեմ քո ուրախ զանգի ղողանջներն մաքուր։ Ուզում եմ ասեմ, դուք սպասում էիք ինչ-որ մի առիթի, որ ձեր պոեմը, գրածը, ստեղծագործությունը հասնի ինչ-որ մի կետի, թե հենց պապիկներ, որ… Չէ, ես գրում էի և այդ կինո երազներում տեսնում էի, որ ես գրող եմ, հետո ես զգացի, որ շատ եմ հրապուրված ժուռնալիստիկայով, ես շատ չէի տարբերում երեխայի, ոտանավորներ գրում էի, բայց ինձ համար ավելի շատ ստեղծագործելու դոպինգը եղավ, երբ որ ես սիրահարվեցի առաջի սեր ունեց, հա, 13-14 տարեկան էի, շատ թունց սիրահարվեցի և սկսեցի արդեն գրել սիրահարական բանաստեղծություններ։ Իսկ փոխադարձ էր։ Ոչ, ոչ, եթե և լավա, որ փոխադարձ չէր, որովհետև ես չէի շարունակի գրել, կբավարարվեի, բայց քանի որ փոխադարձ չէր, այդ տվյատանքների մեջ, գիտեմ ինչ, ստենց գրում էի։ Այ, ինձ մոտ հարց ծագեց, հեշտ ա գրվում փաստորեն տվայտանքների մեջ, քան երջանիկ վիճակում։ Դե առաջի սերը միշտ կուտ է գնում սովորաբար, մանավանդ այդ 13-14 տարեկանում ինչ, շատ-շատ տունիկ-տունիկ պետք է խաղայինք էլի։ Մի առիթով ասել եք, որ ձեր բոլոր երազանքները իրականանում։ Այո։ Չկան էլ երազանքներ։ Հիմա, իհարկե կան, բայց արդեն ավելի շատ տարիների հետ իմ երազանքները սկզբից, ասեմ, էգոիստաբար միայն իմ անձի մասին էին, ասենք, սովորեմ ինստիտուտ ավարտեմ, ժուռնալիստ դառնամ, վայ Երանի գրող լինեմ, գիրք ունենամ, վայ Երանի դրամատուրգ դառնամ, դա շատ բարդ բան էր ինձ համար և իսկապես բարդ է, այդպես, էգոիստական, լրիվ իմ հետ էր, բայց տարիների հետ արդեն, ասում ես, երեխաներ ունենամ, երեխաներս երջանիկ լինեն, լավ սովորեն, հետո թորնիկներին ասում, հետո թորնիկներ, այսինքն իմ աշմյան իմ երազանքները ավելի շատ կապված են ընտանիքիս և իմ սիրելիների հետ, որ ես շատ եմ սիրում, իսկ իմ անձնական երազանքները, ես այդպիսի երազանք չունեմ, որ կատարված չլինի և աստուծել եմ գո իմ բախտից էլ։ Ինչից եք վախենում կյանքում։ Ոչ մեկից։ Ոչ մի բանից։ Ոչ մի բանից ես չեմ վախենում, ինչու պետք է վախենամ, ես արդար եմ ապրում, իսկ եթե մեղք եմ գործել, Աստծո դատաստանը ուշ թե շուտ, եթե կարգին վախենայի, ուրեմն պետք է չգործեի, ուշ թե շուտ կհասնի և արժանի թող լինի այդ դատաստանը իմ գործած մեղքերի նկատմամբ, որտեղ ես հավատացյալ մարդ եմ։ Չեք սխալվում։ Սխալվում եմ, սխալվել եմ, իսկ հիմա ես աշխատում եմ չսխալվել, որովհետև ինձ, ոչ միայն ինձ, այս տարիքի մարդկանց վերաբերվում, մենք չունենք սխալվելու իրավունք, մենք ժամանակ չունենք այդ սխալներն ուղղելու, կյանքն այնպիսի մի բան է, որ այն, որ ասում են ջահել է սխալել կունենա, ոչ թե նա ջահել է սխալել կունենա, ինձ թվում է միայն չիմացության մասին չէ խոսքը, այլ է, որ դե ջահել է կունենա, կհասցնի կուղի սխալը։ Մենք հիմա իմ տարեկիցների դարձյալ մասին է խոսքը, 65-60 տարեկան մարդկանց, մենք իրավունք չունենք սխալվելու։ Ձեր գրած շատ պիեսները բեմադրվել են ու երևի դեռ կբեմադրվեն,
բայց ոչ մի անգամ երևի թե դուք չեք խառնվում ռեժիսորի գործին։ Այո։ Ես նկատել եմ։ Ինչն է պատճառը։ Վստահում եք այն ռեժիսորներին, ովքեր բեմադրում են ձեր գործերը, թե ուղղակի գիտեք, եղել է մի դեպք միայն, որ ես համաձայն չեմ եղել ռեժիսորի հետ եւ խնդրել եմ այդ պիեսը ցուցադրել եւ այդպես էլ եղավ։ Բանն այն է, որ դրամատուրգիան իսկապես շատ բարդ ժանր է։ Ես չէի պատկերացնում, որ դրամատուրգ կդառնամ։ Որ երգիծաբան կդառնամ, գիտեի, արդեն փորձեր էի անում Վալտեր Թորոսյանն էլ վատ ֆելետոնիստ չէր, ընդհակառակը լավ ֆելետոնիստ էր եւ Նարեկ Մեսրոպյանը եւ իմ Արթուր Սարգսյանը եւ այլոք։ Ասում էին գրի։ Ես արդեն տպագրում էի Ոզնիում, նույնիսկ Կրակաձիլուն, ասում, միլիոնանոց, մի քանի միլիոնի տպականակ ունեցող թերթեր։ Պերեսում ուկրաինական եւ այլն։ Իմ բախտը բերում էր, տպագրում էին ինձ, թարգմանում էին։ Դրամատուրգիան ինձ համար դժվար ժանր էր։ Բահե Շահվերդյանը ինձ մղեց դեպի դրամատուրգիա։ Բայց Թումանյանն էլի ասի, չէ՞, որ Վարդի նման է, նկարած Վարդի նման է թարգմանությունները։ Դուք միշտ համաձայնում եք ձեր գործերը թարգմանվելուն ու այդ թարգմանել հիմա ասում։ Լեզուն չգիտեք դրա համար։ Ուրեմն, քանի որ դրամատուրգիան ես այնուհետև որպես ինձ գրող համարելով։ Եվ շո գրող եմ։ Դիտում եմ ավելի շատ ինձ համար գրական ժանր։ Ինձ համար որպես ստեղծագործողից։ Եվ գտնում եմ, որ ռեժիսորը վերցնելով պիեսը բեմադրում է դա արդեն նաև իր ստեղծագործությունն է։ Ես անկեղծ ասում եմ։ Իսում եք երեխային։ Էլի կրկինա, կրկնեմ, մի անգամ ասել եմ, կարծեմ Արմեն Ակոպով իմ հետ որ հարցազրույց եմ վարում որպես դրամատուրգի։ Ինձ համար պիեսը, երբ որ բեմադրվում է, աղջիկ մարդու տալու պես բան է։ Տալիս է դու։ Ոչ քոնն է, ոչ համքոնն է, համքոնը չէ։ Նա արդեն ընտեղի ընտանիքի անդամ է։ Ռեժիսորը իր ստեղծագործությունն է դա, դու իրան մի խանգարի։ Եթե կարող ես, ես սովորաբար ռեժիսորին ասում եմ՝ թույլ տուր։ Մի հատ այս բանը այսպես։ Բայց վերջի խոսքը թողնում եմ ռեժիսորին։ Իսկ երբ որ արդեն նստած ներկայացումն եք նայում, արդյոք միշտ համաձայնում եք ռեժիսորի հետ, թե ձեր հետ ինչ-որ։ Չէ, մինչև ներկայացումը իհարկե այնտեղ կա Պրագոն գոչվածը, որ սկզբից մինչև վերջ գեներալն են ասում, սկզբից դարձյալ մինչև վերջ։ Մի քանի անգամ նայում ես, այդ հարցերը լուսում են վերջնական այդտեղ, փակ դիտում, քննարկում եւ այլն։ Իսկ հետո արդեն ես որ դիտում եմ, ինչ մեղք ստացում եմ, պիեսներ կան, հատկապես 40 օր համբարանոց առաջ եւ հատվածներ կան, որ նստում ու սկսում եմ լացնել։ Հուզվում եմ նայելուց։ Գալով թարգմանություններին, որպեսզի հարցերան պատասխան չմնա, իհարկե թարգմանության մեջ շատ բան է կորչում, շատ։ Այսինքն այդ խոսքի ուժն է կորչում շատ ժամանակ, որովհետև թարգմանողը իր համոհոտն էլ խոսքը իշնել, ես սիրում եմ սովորաբար ժողովրդական դարձվածները օգտագործել, դա հարստացնում է խոսքդ, եղանակավորող բառեր եւ այլն, որոնք պետք է շատ լավ թարգմանիչ լինի, որ կարողանա վրացերեն, պարսկերեն, դուրսերեն, անգլերեն, ռումիներեն, ես ասում եմ այն լեզուները, որոնցով իմ ստեղծագործը թարգմանվել են։ Օրինակ, ես չգիտեմ իմ ստեղծագործությունները բացի ռուսերենից լավ են թարգմանել թե ոչ։ Արդյոք ձերնա, արդյոք էլ չի լարել թարգմանողը։ Այո, իմ երկու տարբեր ընկերներ հայերենից անգլերեն են թարգմանում, անգլերենից հայերեն։ Մի անգամ վիճում էին, թե իրենցից ով է լավ թարգմանում։ Ինձ եկան ասեցին, մեր վեճը լույսի էլի, որս ենք լավ թարգմանում, գեղարվեստական խոսքը։ Ասի չգիտեմ։ Թե ոնց, դու գրող մարդ ես, չգիտես։ Ասի ես անգլերեն չգիտեմ։ Ես ի՞նչ գիտեմ, դուք լավ եք թարգմանում, թե չէ։ Այդ ձեր թարգմանված ու նաև մրցանակի արժանացած գործ, բայց ոչ չի բեմադրվել, ձեր ցանկությամբ չի բեմադրվել ծաղրացում։ Այո, մի անգամ բեմադրվել է, ինչ մեղք ստացանեմ։ Բայց ես չեմ հավանում եւ խնդրել եմ հանեն ռեպերտուարից։ Ինչը չեք հավանում։ Բեմադրությունը։ Այո, հնարավոր է հենց այդ գործը ձեզ համար շատ կարևոր է, կամ ինչի՞ է կարևոր։ Ուրեմն վերջին ծաղրացում պիեսի մեջ կան գաղափարներ եւ մեր քաղաքից մի աղջիկներից մեկը շոգ բաժնում էր կարծեմ աշխատում, հանել էր վերջին ծաղրացուի միջից թեավոր խոսքերը։ Ես չգիտեի, որ կարելի է այդպեսի բանել, ճիշտ է, մտքովս չէր անցել։ Ոչ միայն թեավոր խոսքեր շատ կան, այլև հետաքրքիր գաղափար է այնտեղ, որ տիրակալներն ի վերջո, եթե դրանք ժողովրդասեր տիրականներ չեն, մեղմ ասած, դրանք ծաղրացումներ են։
գաղափարը դա է, որտեղ այնտեղ թագավոր երբ որ ծաղրացու հետ խոսում է, ասում է ծաղրացուն, ասում է ամեն մեկի մեջ, ամեն թագավորի մեջ համբակ կա նստած, ամեն համբակի մեջ էլ թագավոր, թագավորը ծաղրացու, ասում է իմ մեջ ինչ է, ասում է քո մեջ չին է, ծաղրացու է, իսկ իմ մեջ ինը արքա ծաղրացուն, եւ ծաղրացուն երբ որ սպանում է արքային, վերջում կոնֆլիկտներ ունենում, թիկնոցը գցում է արքայի իր վրա, ասում է ոչ մեկը չի նկատի, որ արքան փոխվեց, որտեվ պաշտոնամոլները թագին են նայում, շողոքորդները ոտքերին, իսկ այդ երկուսի արանքում ով կա, իրենց կապ չունի։ Ով կուզեիք, որ բեմադրեր այդ գործը։ Դա բեմադրեց շատ մեծանուն մի ռեժիսոր, անկեղծ ասած, դրա համար ես փորձերի ժամանակ նույնիսկ չէի կարողանում իրան, իր հեղինակությունը ինձ բավական չնշում էր, տղաները դերասկան ասին, մի մտածի, մենք այնպես կանենք, որ երկու ներկայացումից հետո ես մտեցա ասի, խնդրում եմ հանես, չեմ ուզում։ Որ ռեժիսորը կուզենա այդ, չգիտեմ, ոչ մի ռեժիսոր ինձ դուր չի գալիս առաջում այդ գործը մանավանդ։ Ես մի բան եմ նկատել, որ մեր արդի ռեժիսորները շատ մեծ հաճույքով բեմադրում են լեգենդներին, Դաստայևսկի, Շիրվանզադե, մեռած հեղինակներ եք ասում, որոնք մահացած են, ես համարում եմ լեգենդների, բայց շատ դժվարությամբ են բեմադրում երիտասարդ, չէ, մեր ռեժիսորին ուղղակի ասել են, մեզ ավելի հեշտ է բեմադրել այնպիսի դրամատուրգների, ովքեր չկան կյանքում հիմա արդեն, ինչ ուզում են անում են դրանց պիեսների հետ, իշխանները բրդում, այսինքն մարդ իր ստեղծագործությունը չի կարող պաշտպանել, ճիշտ է, ես չեմ խանգարել երբեք ռեժիսորներին, այ 40 օր համբարնալուց առաջ պիեսը 11 անգամ տարբեր տեղերում բեմադրվել է, այդպիսի ռեկորդ ես չգիտեմ ուրիշ մի պիես, որևէ մեկի պիեսը, ինքնագովության համար չեմ ասում, գիտեք, ուղղակի փաստ եմ արձանագրում, այդպիսի բախտ է արժանացել է, թե ոչ, այսինքն ես տարբեր 11 ռեժիսորների և դերասանների մեկնաբանություն եմ տեսել, միանգամից ասեմ, Վանաձորյան ներկայացումը ամենակատարյալն է, ոչ թե որ, ուղղակի ռեժիսորը Շահենը, հետո Վահե Շավերդյանը, որ ղեկավարում էր, մենք իրար հետ աշխատեցինք, ինձ թվում է ամենալավն է, միայն Երևանում 4-5 տարբեր տատերախմբեր են դա բեմադրել, Ստեփանակերտում է բեմադրվել, Թբիլիսիում է, եւ այլն, ես այդպես չեմ նայել, ոչ մեկին ասեմ, մի խաղացեք, որովհետև այդ պիեսն ունեցել է մի շատ լավ բեմադրություն արդեն Կիրովականի, Վանաձորյան, որը ձեզ բավարարել է, արդեն ես բավարարված եմ, որ իմ խոսքը, իմ գրած, իմ ստեղծագործությունը, իմ ստեղծագործությունը քո երեխին այլի շտարբերություն, երբ Գուշ Մանուկյանը մոնոլոգ կարդաց, ընտրել էր ռեժիսորը թե դուք, Գուշը խաղաց վերջի սկիզբը, դա մոնոլոգում, դա ուրեմն շատ հետաքրքիր դեպք կապված այդ պիեսի հետ, դա Թիմոն Աթենացու գաղափարն էր Շեքսպիրի, Շեքսպիրը գիտեք, այնքան գործող անձեր ունենում, այնքան շատ, այնքան պատկերներ, երբ որ Լուսահոգի Հովանիսյանը, Արտյուշա Հովանիսյանը, Աշնան Արևի լեգենդար բեմադրիչը, Հրանտ Մաթեոսյանի պետական մրցանակի դափնեկիր պրոֆեսոր, ինձ ասավ, Թիմոն Աթենացին դարձրու մոնոդրամա, ասի, «Խել արես բիզիկ»։ Դե իրար ինքը տարիքում մեծ էր կատակով, ասի դրանից մոնոդրամա դուրս գա, թե հա, ես վերցրեցի Զուտ գաղափարը, Թիմոնը դառնում է մարդ հատյած, որովհետև ինքը հարուստ դինելով շրայլ ամեն օր կերուխում է, կազմակերպում, ընկերներին հրավիրում է, նվերները տալիս, ու հանկարծ աղքատանում է, եւ ոչ մի ընկեր նրան գոնե մի կոպեկ պարտքով չի տալիս, նա ատում է մարդկանց, հեռանում է մարդկանցից, կոպիտ ասած Աբուլալա Մահարի մի ուրիշ տեսակն է, միայն եթե Աբուլալա Մահարին գնում էր դեպի արդարություն արևը, ինքը չարացած մարդկանց վրա արմատներով է ստանում, և հանկարծ էլ ինքը շատ մեծ գանձ է գտնում, հրավիրում է դարձյալ բոլորին, բայց նրանց տալիս է սովորական երացած ջուր, ասում է, որ իրանց բոլորին ինքնատում է, և այլն, սա Շեքսպիրն է, ես վերցնելով գաղափարական հենքը Շեքսպիրի, որոշեցի հարազատ չմնալ Շեքսպիրին, դրա համար պիեսը շուտով էլի կտպվի, մի անգամ տպագրվել է առանձին գրքով, հիմա իմ ժողովածուն մեկ ամսից իմ պիեսների լույս կտեսնի, այնտեղ էլ է տպվում, ես չեմ գրում ըստ Շեքսպիրի, ես ինչ գրում եմ նրա մոտիվներով, սյուժեն լրիվ ուրիշ է, հիմա այդտեղ շատ հետաքրքիր մի դեպք, եթե չեմ ձանձրացնի, բանն այն է, որ հետո որ քննարկում էին, Գուշը 11 տարի բեմ չէր դուրս եկել,
եւ հաճույքով որոշեց խաղալ դա։ Արժշտ գրեթե միասին էինք այդ բոլոր փորձերի ժամանակ ուժը հրաշք խաղաց։ Ուղղակի այդ դալիճը պատկերացրեք, ես հեղինակս ոտքի վրա եմ նայել, տեղ չկար, աստիճանների վրայի սկսած նստած էին, իհարկե եկել են ուժի համար։ Հետաքրքիր էր, որ 10 տարուց ավել այդ դերասանը որ բեմ չի եղել, ո՞նց համաձայնեց, համաձայնվեց, այդ ի՞նչ է խաղալու, կամ ո՞նց է խաղալու, հնացել է ինքը որպես դերասան, կա թե չէ, ասարում է այդպիսի հարցեր, որտեղ եւ բարեկամներ կան, եւ չկամներ կան, եւ այլն։ Քննարկման ժամանակ պարզվեց, որ նույնիսկ թատերագետների որոշ մասը Շեքսպիր չգիտի, ու բոլորը կու արատի Շեքսպիրը էլի տեն մեկի սիրուն բան արել, այդ ոսկի բան։ Ես ստիպած ասի ինքներ, դա Շեքսպիրի չգիտի, Շեքսպիրի մոտիվներն են։ Ինչու՞ն է հարցը։ Բանն այն է, որ լուծել էի այսպես, որ Շեքսպիր Թիմոն Աթենացի, երբ որ գտնում է այդ գանձը, մանեկեններ են, հերթով սկսում է մանեկեններին զգեսներ հագցնել, իբրիջ հյուրերն են, միջնադար, չէ, ներողություն, նախնադար, միջնադար թաթար մոգուլների արշավանքը նկատի ունենք, դրանից հետո այդ աշխարհակործան պատերազմներ և ժամանակակից մարդու, մեկին մոռացա, հա, հինգ մանեկեններ, որ հրավիրել է Շեքսպիր, որ հրավիրում է, չէ, ճաշկերույթի, նա ասում է, ես ամբողջ գանձը ձեզ կտամ, այդ որում հանգավոր եմ գրել, հանգավոր է գրած այդ պիեսը, եթե դուք գտնեք այս գյուտը, բանը, գաղտիկը, կշերք է կախած, կշերքի մի թաթին դրում է շատ թեթև մի իր, սև կլոր մի իր, շատ թեթև, պուչուրիկ պուչիկ, մի ոսկ է գցում, մի ուզնը ժարին, այդ թեթև իրն ավելի ծանր է, երկու ոսկի բրերով լսնում է, ինչքան դնում է, թեթև իրը ծանր է, ասում է գաղտնիկն ասեք, ինչպես են նում, որ այդ թեթև սև իրը ավելի ծանր է, քան ոսկին, վերջում ինքն է բացատրում, ասում է, սա մարդու աչք է, աչք, որը ոսկով չի կշտանում, ու մի բուր հող, որ լցնում է, հավասարվում է նշանը, ասում է, մարդու աչք է, գերեզմանում, հա, նոր լիանում է, դա հայկական ժողովրդական հին հեքիաթը, որ ես օգտագործել էի այդ պիեսում, հիմա բոլորը կանգնեցին, վայ ասեցին, այդ ենում եք Շեքսպիրի խորություններ ունի, ու ես ստիպված ասի ընկերներ, այդ խորությունը փնտրեք ձեր ազգի մեջ, դա հեքիաթ է, որ ես օգտագործել եմ, ընդամենը, մի բան էլ պատմեմ այդ պիեսից ու, հա, իհարկե, քանի որ չափածու է գրված, ճիշտ է, ես բանաստեղծություններ գրում եւ շտով իմ բանաստեղծությունների գիրքը հատընտիրը կազմել եմ, դուք տեսնի, բայց ես ինձ բանաստեղ չեմ համարում, անկեղծ ասած, Տերյան, Չարենց, կամ մեր քաղաքում Հրաչյա Սարուխան, ես ինձ ուղղակի համարում եմ բանաստեղծություն գրող, ոչ բանաստեղծություն, հիմա որ հանգավոր գրել է այդ պիեսը, Հրաչին, Սարուխանին խնդրեցի, ասի, Հրաչ ջան, խնդրում եմ մի հատ աչքի անցկացրու, խմբագրի, գույժի խնդրանքով պիեսում 18 ես Շեքսպիրից ավելացրել էի, աղոտ կար, բայց գրքում հիմա որ տպում է պիեսը, 18 տողը հանել եմ, չուզեցա որ Շեքսպիրից ոչ մի տող ունի, գաղափարը վերցրել եմ հերիքի, նույնիսկ փողի փիլիսոփայություն ընդեղ բան այլ բառերով եմ ես գրել, մի խոսքով, եւ հանկարծ մի տող խմբագրել էր, միայն մեկ տող, գուժը, չէ, Հրաչյա Սարուխանը, դա էլ եմ ես ասել, հը մեկով, ասաց, լավ է ստացվել, ասի, շատ լավ, շնորհակալ եմ քեզանից, բայց դու գիտես, որ դու Շեքսպիրին ես խմբագրել, ոչ թե ինձ, այսինքն այդ 18 տողից էր խմբագրել, հենց այդ տողն էր, Շեքսպիրյան տողն էր խմբագրել, բայց Հրաչը դեռ մնում է Հրաչ, ծաղելուց հետո ասավ, չէ, ես Շեքսպիրին չեմ խմբագրել, ես թարգմանիչին եմ խմբագրել, վատ էին թարգմանը, դուք լեգենդներից ում եք ավելի շատ գնահատում, կամ ում պիեսներն եք սիրում, երբ որ բեմադրում եք, դրամատուրգների մասին է խոսքը, ովքեր որ չկան, բայց բեմադրվում են, ով է ձեզ հոգեհարազատ, ով է մոտ, Աստրովսկի, դրանք մեծեր են, որոնց այդ հաշվի պետք է նստել ի վերջո, հայ դրամ, հայ իրականության մեջ Սունդուկյան, Ժորա Հարությունյան հրաշալի երգիծաբան,
կամ Գևորգ Խարությունը։ Դուք նրանց ձեզ մրցակիցներ համարում եք, թե նրանցից սովորում եք ավելի շատ։ Ուրեմն, նայեք, ես մեծերի փորձում եմ շարունակել, ոչ թե մրցել նրանց կամ հաղթել։ Շարունակել ոչ թե իբր թե տեսեք, տեսեք ես էլ եմ, չէ։ Ես տեսնում եմ, որ Հակոբ Պարոյանի պես հզոր երկիզաբանը գնացել է, ահա, այսպես։ Ենթադրենք արևմուտքից դեպի արևելք։ Ես փորձում եմ որտեղ նա կանգ է առել, շարունակել դեպի արևելք։ Ընդամենը փորձում եմ, որքանով է հաջողում, չգիտեմ։ Հայրենասեր եք։ Այո։ Ձեր թորնիկները դրսում են։ Այո։ Ինչն է դա։ Հայրենասիրությունը նա չէ, որ թորնիկները լինեն հայրենիքում։ Թողները մի բոլոր նրանք, ովքեր այդպես չի։ Ուրեմն պայմանները ես չեմ սիրել այն մարդկանց, հիմա էլ չեմ հավանում այդ մեր բաթ հոգեբանական, որտեղ հաց ընդեղ կաց, չգիտեմ, բան, այսպիսի բաներ կան, չէ։ Չէ, բայց պայմանները ստիպում են մարդկանց կայանալու այնտեղ, որտեղ հնարավորություններ կան։ Այդպես է, թե ոչ։ Այդպես է։ Իմ աղջիկները ամուսնացան եւ նրանց ամուսինները արդեն իսկ հայ լինելով անշուշտ Ռուսաստանի քաղաքացիներ էին։ Ընդ որում իմ փեսաներից մեկը բավական հայտնի ազատամարտիկ է, որը, այո, պայքարել է, կռվել է, դրա համար ես նրան իմ աղջիկան տվել եմ։ Իսկ աղջիկներին եք հեշտ տալիս, թե պիեսները։ Հիմա նայեք, հետաքրքիր մի բան, նրանք ընտեղ են ապրում, իմ թորնիկներ ապրում են, լավ որի չի, բայց եթե չլիներ ին դրսում Լազարյանները, միթե մենք Լազարյանի չմարանակ ունենայինք, կամ ձեր խոսք Մանթաշովը կայացավ դրսում, կամ շատ շատեր, Այվազովսկի եւ այլոք, փարկ ասում, ես դժգոհ չեմ, որ նրանք այնտեղ են, մանավանդ որ Ռուսաստանում են, իսկ մենք ռուսական մշակույթը դեռ կրավորող ժողովուրդ ենք, կրավորող։ Ես դժգոհ եմ երկիր, շատ եմ դժգոհ քեզ։ Դա իմ երկրից, այո, ես դժգոհ եմ։ Ումից եք դժգոհ։ Ինքս ինձնից։ Այդ բանաստեղծության մեջ ես նաև էտ եմ ասում։ Ես գիտեմ, ես ինքս ինձնից եմ դժգոհ։ Ինքս ինձ ասելով։ Այսքան խոսում ենք, ես ձեզ մոտ դժգոհություն դեռ չեմ տեսել, բայց այդ բանաստեղծությունը կարդալով հասկացել եմ, որ կան։ Ես երկիզաբան եմ, լավատես պետք է լինել, քննադատելով նաև հույս տալ ժողովրդին։ Նվնվալ չեմ սիրում։ Չեմ սիրում, երբ որ ինձ ցավակցում են։ Բայց դժգոհություն իհարկե կա։ Միթե ես կարող եմ գոհ լինել, երբ որ ես տեսնում եմ մուրացկաններ կան։ Միթե կարող եմ գոհ լինել, երբ որ մի շատ լավ սովորող երեխա դուրս է մնում ինստիտուտից, որովհետև չի կարողանում ուսման վարձը ուզել։ Ինչպես կարող եմ ես գոհ լինել, եթե իմ գործարանի աշխատողները անընդհատ գալիս են Մարսպետանի առաջ կուտակվում, գնալու տեղ չունեն, թե պետք է Մարսպետանից կախված չի դա։ Ես ինձ էլ եմ մեղավոր զգում, իհարկե զգում եմ։ Ի վերջո Ղարաբաղյան շարժումը ակտիվ մասնակիցներից մեկն եմ եղել, թեպետ քաղաքումի աշխատող էի, կուսակցության աշխատող եւ փայլուն ապագա էին խոստանում։ Հա, բայց ես թողեցի այդ պաշտոնը, հաշվի չառա, ինձ վրընդեցին կուսակցությունից մեծ հաջողությամբ եւ բարձրացա հարթակ միտինգների, կազմակերպեցինք Ղարաբաղ կոմիտեի անդամ էստեղի, հերոսեցին կուսակցությունից, աշխատանքից, փարկեր ես լավարին։ Թեպետ ես հայ կոմունիստերին շատ եմ հարգում։ Այսօր էլ եք դժգոհ երկրից։ Այո, բայց իհարկե հարցերը լուծված չեն, գործազրկությունը շատ, աղքատությունը շատ, բայց լավատես եմ։ Ես գիտում եմ, որ դրանք փուլեր են, որ պետք է անցնենք երևի։ Իմաստուն բան կա Աստվածաշնչում։ Աքսորից, որ գերությունից հրեա ժողովուրդը գալիս էր, Մովսեսը նրանց առաջնորդում էր։ Նրանք միանգամից ավետյաց երկիր չեկան, այսինքն դրախտավար իրենց երկիրը չեկան 40 տարի։ Այն աստիճան, որ արդեն ժողովուրդը ընդվզում էր։ Գերության մեջից հետո, գերությունից հետո ազատությունը միանգամից վայրենացնում է։ Այդտեղ փիլիսոփայություն կա։ Նա միտումնա, որ չտարավ միանգամից ավետյաց երկիր։ Մարդիկ պետք է այդ տառապանքի ուղիով անցնեին, գնահատեին անկախության եւ ազատության գինը։ Մենք չենք գնահատել։ Մենք ասելով նկատի ունեմ պրեզիդենտից սկսած մինչև վերջին մուրացի։ Իսկ միգուցե չենք էլ հասկացել։
իհարկե չենք հասկացել, մի շատ լավ պիես կար։ Կարծեմ Գևորգ Էմինն է, մի շարք ունի թարգմանության, ասում է, այն ինչ ես պետք է գրեի, թարգմանել է։ Այնպես կուզենայի այդ պիեսի հեղինակը ես լինել։ Ուրեմն Գազանանոցի Տերը որոշում է այդ պիեսի մասին է խոսքը։ Կենթանիներին ասում եմ, միշտ անձվսել եք, ուզեցել եք ազատություն, վանդակ։ Տալիս եմ ձեզ ազատություն։ Գնացեք, ես ձեզ չեմ պահում։ Գազանները ուրախ, հրճվանքով, տիրոջ վրա ծիծաղելով, կապիկները ձեռարնելով այսպես, թողնում գնում են, ազատ են։ Երկրորդ օրը սկսում են կամաց հետ վերադառնալ ու խնդրել, որ Տերն էլ իրենց տիրություն անի։ Տերն ասում է, չէ, գնացեք, որովհետև պարզվում է, որ առյուծը չի կարողանում որսանել, հետո ինչ որ անում առյուծը, եւ այլ։ Եվ հանկարծ գալիս է աղավնին, ազատության, մաքրության, ասում է, խնդրում եմ ինձ վանդակ տուր, էլի։ Ասում է, չէ, մերժում է։ Եվ աղավնին ինչ է անում, վանդակ է նկարում կավիճով, պարկում է ու քնում։ Այդտեղ է նրա քունը, այսինքն նա սովոր է ստրկության, հոգով նա ստրուկ է։ Հիմա մենք 70 տարի, այո, եղել ենք վարչահրամայական, դա մի ահավոր բան էր։ Մանավանդ ես խմբավորությունում ֆելետոնիստ էի, գիտեմ ինչ բան էր այդ ցենզուրան, գիտեինք ոնց խափենք այդ ցենզուրային նույնիսկ։ Իմ գրած վիպակը, որ լույս տեսավ եւ բանը փոքր քաղաքի մեծ երգիծաբեպը արգելված էր, դեռ առաջի մասերը չէին տպում, ասում էին փող է, ես էլ չէի փողում եւ այլն։ Այսինքն ես իմ կաշի վրա դա զգացել եմ, ցենզուրան, միայն ժամանակ շատ հարգելով մեր կոմունիստներին, որտեղ այդ հայ կոմունիստներն էին, որ հիմա ռիս չեն անում, Թուրքիան կնեղանա չէ։ Մենք ունեցանք Անի հյուրանոցել, ղարս ռեստորանել, մենք ծիծեռնակա բերդել կառուցեցինք, հայ կոմունիստներն էին, չի անում։ Եվ միակ հանրապետությունն էր սովետական միությունում, որ իր մայրենի լեզուն սահմանադրությամբ համարվում էր պետական, ոչ Բելարուսը դա ուներ, ոչ Ուկրաինան, ոչ Ղազախստանը, մեն հայ կոմունիստների շնորհ էր, չէ՞ դա։ Այսինքն անհատին պետք չէ շփոթել են գաղափարախոսության, վարչահրամայական բաների հետ, մի խոսքով։ Մեր քաղաքն էլ շատ այդ տեսակից լավ կոմունիստ ղեկավարներ են ունեցել, այնքան քաղաքում 10 տարի աշխատել եմ վերջո տեսել։ Ահա այդ անկախությունն, ազատությունը հանկարծ ընկավ մարդկանց, ղեկավար մարդկանց ձեռքը, ովքեր սկսեցին թալանել, բարի բունի մասով թալանել։ Մեկ-մեկ ես կատակով ասում եմ, այդ ինչքան հարուստ էր կոմունիստական Հայաստանը, որ մինչև հիմա թալանում են ու չի վերջանում։ Դուք ձեզ հաջողակ մարդ համարում եք։ Ինչպես? Հաջողակ մարդ համարում եք։ Այո, իհարկե։ Իսկ ինչ գինեք վճարել հաջողության համար, եթե իհարկե վճարել եք։ Սովորաբար հաջողակ մարդ լինելու կամ այսպես եթե կրոնով դրախտ հասնելու, չգիտեմ ինչ, ինչո՞ւ մի լավ բանի հասնելու համար տարապանք է պետք, տարապել է պետք, տարապել է։ Եվ ճակատագրով, եվ անդուլ աշխատելով, ես շատ աշխատասեր եմ եվ իմ բախտը բերել է այդտեղ, այդ հաջողականությունը, առաջին հաջողականությունը դա է։ Ես պարապ նստել չեմ սիրում, ես ամեն օր պետք է աշխատեմ, իսկ երիտասարդ ժամանակս, որ ավյունն ավելի շատ էր, պատահում էր, որ ես աշխատանքից հոգնած գալիս էի տուն, նստում էի գրասեղանի մոտ, եւ հանկարծ մեր հարևան քերոպի ակաղաղի ձայնը ինձ թափեցնում էր, որ այդքան աշխատեմ, տեսնում էի արդեն դժգունել են լուսամուտները, այսինքն լույսը բացվում է, չէի զգում, թե ժամանակը ոնց գնաց, եւ ելի գնում էի աշխատում էի։ Իդեպ մի բան պատմեմ, մի պլենում էր կուսակցության, պետք է պատրաստվեինք, եւ մի քանի օր շարունակ կեսգիշերին էինք տուն գնում։ Եվ մի անգամ ես այն ժամանակ դիմացում էի ապրում, դիմաց թաղամասում, կեսգիշերին հոգնած դուրս եկա քաղկոմից, իմ չար շենքում դատապարտված եմ ես, երեսի տարի անդատել շենք եմ ընտնում, ու տեսա տաքսի է գալի, այնքան ուրախաց, ասի, ով, ասի, վարպետ, գնանք դիմաց, հայլով ինձ նայել, ասա, տղա ջաները ու մա կուլտուրական տղա ես, դե փող կապովան, ամոչի, այս ժամին քան խմ են, նոր գնում ես տուն, ասի, վարպետ, խմա չեմ, հոգնած եմ, աշխատեցի չեմ գնում։ Ասաց, ես որտեղ ես աշխատում, որ ասի քաղկում։ Պա, դուք էլ եք աշխատում։ Այսինքն այս ժամանակ էլ դեռ մարդկանց դժգոհություն կար ղեկավարների նկատմամբ, ու մտածում էին, թե ղեկավարները դա չեն աշխատում։ Իմ արխիվում ես գտել եմ տետրակներ, որ մոռացել էի, զարմանալի բան, ընդհանուր տետրեր, որտեղ ինձ դուր եկած բառերը, ինձ անծանոթ բառերը գրել եմ, դրանց բացատրությունները գրել եմ, նույնիսկ մի տետր ընկավ ձեռքս, բառարան եմ ստեղծել,
այսինքն չեմ իմացել, որ փառաններ արդեն կան։ Դա երկրորդ թե երրորդ դասարանի դետրեր։ Դուք քիչ եք խոսում ձեր մանկությունից, ինչի՞ց է։ Չէ, ինչու՞, լավ եմ խոսում եմ, բայց 4 տարեկանից հետո ունեցած մանկություն, 4-5։ Իմ մանկությունը շատ տխուր է եղել Աքսորաբայրում եւ ինձ դեռ ցավ է պատճառում այդ տարիները հիշելը։ Դրա համար էլ ես սովորաբար խոսում եմ կամ նույնիսկ գրել եմ պիես ունեմ, որ հենց մեր թաղի մարդկանց մասին է, Եվա Կոբազա Սպանդարյան փողոցում ենք ապրում, հայրենիք վերադառնալուց հետո ունեցածս մանկության մասին։ Սիբիրը շատ դաժան տեղ էր։ Այ հիմա ասում են Ստալին, Միկոյան, ես հասկանում եմ, որ հզոր պետություն ստեղծելու համար Ստալինը երևի ճիշտ էր վարվել, երևի, բայց այն ինչքան դաժան էր վարվել, ես ահա որ դաժան էր վարվում և աներելի չի դա, աներելի չի։ Պարոն Խալաթյան, իսկ միգուցե խոսելուց ազատվեք այդ հիշողություններից, այդպես չի, թե չէ։ Ես թվում էր, թե կգա ժամանակ, որ հուշերը ցավը կմեղմանան, կարողանան, բայց տարիքի հետ ավելի զգացմունքային ես դառնում, տարիքը որ առնում ես, չմեղմացավ այդ ցավը։ Հիմա ես կիսատ թողած մի պիես ունեմ Սիբիրի կյանքի մասին։ Որոշել եմ ոչինչ չհնարել, գրել այն ինչ կա, կիսատ թողեցի, գիտեք ինչու, Շաբերջան Վահի հետ խոսացի, ասավ, ինչ դաժան ես հնարել, ասի չեմ հնարել իրականությունը, կիսատ է, բայց անպայման կավարտեմ դա ես, դա ես պարտք եմ համարում, բոլոր նրանց, ովքեր ապրել են այդ դաժան կյանքը, հիշողություններ են, մանկական, չէ, որ թարմ երեխա ես դեռ այդ ամեն մի բանը քո վրա ազդում է եւ ամբողջ կյանքում անջնջում ու ավելի է տպավորիչ ու այդ մարդիկ դեռ իմ աչքի առջև են, այդ ձայները դեռ իմ ունկերում են, հրամայաբար կարծես պահանջելուց ուզում եմ, որ պետք է ավարտեմ այդ պիեսը, ես կավարտեմ դա, ուշ կգտնեմ իմ մեջ, կավարտեմ պետական համարանիշ վերնագրով, որտեղ հերոսները իրական մարդիկ են եւ դեպքերն են իրական։ Ով կբեմադրի։ Գիտեք, հիմա երևի չբեմադրեն էլ, օրինակ պիեսներ կան, որոնք ես գում եմ դժվար բեմադրվեն, այդ ռեժիսորները չկան, լուրջ եմ ասում, որովհետև հիմա ալաֆրանկայի դար է, հիմա դրամատուրգիան գնում է ավելի քիչ խոսքերի, խոսքերը քիչ լինեն, բայց դրա համար ունենք բան էլի, բալետ ունենք։ Դուք ինձ հարցեր չունեք։ Ունեմ, բայց ոչ եթերում։ Մեր ձևաչափում հնարավոր է, որ հյուրը հարցեր տա։ Ինչպիսին կուզենայիք տեսնել ձեր սերնդի այն տարիները, երկիրն ինչպիսին էիք ուզում դուք ու ձեր տեղը, երբ որ կլինեիք 65 տարեկան, կլինեք երբևէ։ Երևի ես վստահ եմ, որ կլինի այնպիսին, ինչպիսին որ երազում էին իմ ծնողները, դուք, ու հաստատ կլինի այդ տարիները, մեր թորնիկները կտեսնեն, մեր թորնիկները կտեսնեն ու երևի կայացած երկրում կապրենք։ Այն ժամանակ էլ իմ թորները դրսում չէ լինի։ Ես վստահ եմ։ Հա, մանավան նրանք օգնում են, հիմա էլ անմասն չեն Հայաստանի կյանքից շատ հարցերում իմ պեսաները, բաներ կան, որ ես չէի էլ ուզի նա, որ բարձազան ասվեր, այսպես ասած պետական գաղտնիքի մակարդակով, ամեն ինչ անում են։ Այս մի հետաքրքիր բան պատմեմ, երևի չգիտեք իմ հետ, ես որ խմբագիր էի իմ պեսան, որ ասում եմ, եկամ ինձ մոտ, զգացի, որ ճնշվում է, էլի ասեմ, ասում խոսեք երիտասարդ, ասում տոն տամ, ես ձեր աղջկա սիրում եմ, ասում կնայրանաս այդ աղաջան, ինձ ինչ ես ասում, թե բա ես անհարմար եմ զգում, հետո ձեր աղջիկն է, ասի լավ, որ եկել ես, քեզնից պատմիր, որ ասավ կռվել է, ազատամարտիկ եմ եղել եւ այլն եւ այլն, երևի մի քիչ կոպիտ են, չէ՞, ասի ստոպ, երիկա, մի շարունակի, զգացի, որ վատը զգաց, ասի ուրեմն ինձ ուշադիր լսիր, տղա ջան, հաղթող զինվորին թագավորն իր աղջիկը տալիս էր, ես ով եմ քեզ մերժեմ, ես համաձայն եմ, դու գնա նրան նվաճիր, շշի, ես գրավել, հիմա էլ գնա իրան գրավիր, տեսնեմ հլա կարող ես, գրավեց։ Մեր հյուրն էր Սամվել Խալաթյանը։
Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան հագեցած է նորագույն տեխնիկայով եւ բուժական նյութերով։ Eva Dent-ում խորհրդատվությունն անվճար է։ Ատամնաբուժական ամբողջական փաթեթում ընդգրկված է նաեւ մանկական ատամնաբուժություն, վիրաբուժություն եւ իմպլանտացիա, որը կատարվում է բարձր որակավորում ստացած մասնագետների կողմից։ Eva Dent, գեղեցիկ ժպիտը, ձեր այցեքարտն է։